Հայաստանի իշխանությունները մտադիր են քրեականացնել բռնություն գործադրելու հրապարակային կոչերը եւ բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը կամ քարոզելը։ Արդարադատության նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, որով առաջարկվում է պատասխանատվություն նախատեսել անձի կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, անձի կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնությունը հրապարակայնորեն արդարացնելու կամ նման բռնություն քարոզելու համար։ Պատիժը տուգանքն է նվազագույն աշխատավարձի 500-ապատիկից 1000-ապատիկի չափով կամ կալանքը 2-ից 3 ամիս ժամկետով կամ ազատազրկում առավելագույնը 3 տարի ժամկետով։ Նախագիծը լիարժեք է եւ դրա անհրաժեշտությունը կար, ասում է իրավապաշտպան Արթուր Սաքունցը։ Միևնույն ժամանակ ընդգծում միայն քրեական պատասխանատվությամբ չէ, որ խնդիրը կարող է լուծում ստանալ։ Պետք է անպայման կրթական, իրավիճակման, մշակութային, հա, բավական լայն, ուրեմն աշխատանքներ կատարել։ Սա առաջի հերթին վերաբերվում է քաղաքական գործիչներ, որոնք իրենց հրապարակային ելույթներում այդ բռնության ուղղված կամ բռնություն պարունակող խոսքեր են թույլ տալիս, կոչեր են թույլ տալիս իրենց, եւ կասում են, որ սա բավական կարեւոր է, եւ որ քաղաքական գործիչները նույնպես դիտակցեն, հրապարակային գործիչները նույնպես դիտակցեն իրենց պատասխանատվությունը, օրինակ տարայելու ոչ բռնի կամ բռնությունը մերժող այդպիսի խոսք կիրառելու, ձևակերպելու, ներկայացնելու առումով։ Դեռ 2 ամիս առաջ կառավարության նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը իրավապահ մարմիններին հանձնարարեց ոչ թե թավշյա, այլ երկաթյա հակահարված տալ բռնության քարոզ հնչեցնող ուժերին, որոնց թվում են, ասած, նաև նախկին կոռուպցիոն համակարգի հետ ուղղակի կամ անուղղակի կապ ունեցողները։ Հայաստանում բռնության քարոզ իրականացնող ցանկացած մարդ պետք է ստանա կոշտ հակահարված։ Հաջորդ անգամ բերանը բացելուց առաջ պետք է 10 անգամ մտածեն։ Դե 10 անգամ մտածելուց հետո այնուամենայնիվ գնան դրա նման գործողությունների, ուրեմն 10 անգամ պետք է հակահարված ստանան, եւ այդ հակահարվածը պետք է չլինի թավշյա։ Այդ հակահարվածը պետք է լինի երկաթյա։ Գործընթացին ներգրավելու հանձնարարական էր ստացել նաև գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, ով ընդգծել էր, որ դատախազությունը դեռ 2 տարի առաջ էր մշակել նախագիծ, որով առաջարկվում էր քրեականացնել հանցագործություն կատարելու կոչերը, սակայն ազգային ժողովը քրեականացրեց միայն ահաբեկչություն կատարելու կոչերը։ Փաշինյանը հանձնարարել էր այդ ժամանակ իր խորհրդական, այժմ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանին սկսել աշխատանքները դատախազի ներկայացրած նախագծի ուղղությամբ։ Կիրակոսյանը ազատության հետ զրույցում ասաց, գլխավոր դատախազությունից զատ այլ իրավասու մարմիններ ևս ներգրաված են եղել նախագծի քննարկմանը։ Ասաց, այն խնդիրները, որոնք բարձրաձայնել էր վարչապետը, դրանց լուծումն այս նախագիծը տալիս է։ Նախագծի այստեղ առաջին հայացքից կարող է թվալ, որ որոշակի օրենքընտրարույց շատ նուրբ սահման կա իրականում խոսքի ազատության և ատելության քարոզի և ատելության խոսքի միջև, և նաև Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի տրամաբանության հաշվի առմամբ այս նախագիծը գրվել, որովհետև ճիշտ է, 10-րդ հոդվածի տրամաբանության ներքո խոսքի ազատությունը պաշտպանվում է Եվրոպական կոմիտեի շրջանակներում, Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքով, սակայն ատելության խոսքը առանձնացված է դրանց միջից, նաև հենց Եվրոպական դատարանի կոմիտեի նախադեպային իրավունքներում և բազմաթիվ այլ միջազգային կազմակերպությունների բազմաթղթերում և դիրեկտիվներում, որոնց շրջանակներում արգելվում է ինքնին ատելության խոսքը, և հենց այս նախագիծը միտված է ատելության խոսքի կանխարգելմանը և ատելության քարոզի և բռնության քարոզի կանխարգելմանը պիչ կոչվածը, որ ավելի շատ հայերենում համարժեք թարգմանում է բռնության քարոզները կամ առողջության ծանր և վնասված կացնելու քարոզները, որոնք կարծում եմ պետք է բացառվեն հասարակության մեջ ընդհանրապես, դա շատ կարևոր քայլ է։ Տարիներ շարունակ բռնության սպառնալիքի կոչեր են հնչել Մեդիալաբ կայքի խմբագիր Մարիանա Գրիգորյանի և նրա ընտանիքի նկատմամբ։ Քաղաքական երգիծական պարբերականի ղեկավարը պատմում է, որ այսօր էլ դեռ շարունակվում են ծաղրանկարների մեկնաբանություններում բռնության կոչերը։ Հիշատակվել է Շարլի Էբդոյի դեպքերը, էլի բռնության կոչեր են եղել, էլի հիշատակվել է, որ պետք է մեզ հետ վարվել այնպես, ինչպես Շարլի Էբդոյի ծաղրանկարիչների հետ, իսկ ասենք նման մեկնաբանություն
ընտանությունները, օրինակ բաթրդակ անհամընդունելի են։ Դրան եղել են ծաղանկարներ, որոնք առնչվել են օրինակ Նիկոլ Փաշինյանին, եղել են ծաղանկարներ, որոնք առնչվել են նախորդ իշխանություններին։ Ողջունելի է այն նախաձեռնությունը, որը պիտի հույս ունեմ նաև ուշ ստանա օրենքի, որովհետև բռնության կոչերը դրանք ուղիղ ճանապարհ են դեպի կոնկրետ բռնությունը։